Armen Daniel Yanegrume. Asut եւ հավատքից հեռացածները։ Եղնիկներ Զորամասի հրամնատար, Արցախերոս Կարեն Ջավալյանը, լեգենդար քյոխը, 44-րդ պատերազմից հետո իրավացորեն նշեց, որ պատերազմի պարտության պատճառներից մեկն էլ այն էր, որ ժողովուրդը հեռացել էր Աստծոց. Եթե նորից ապավինենք Աստծուն, կկարողանանք վերականգնել մեր բանակի վաղը մի փառքը։ Երկար, շատ երկար եմ խորել հրամնատարի այս խոսքերի մասին, ու ինձ համար պարզել, որ նա ոչ միայն լեգենդար հրամնատար է, այլ նաև տաղանդավոր և հեռատես զինվորական է։ Նա եզակի մարդկանցից է, ով բացեիբաց ասում է, որ պարտության համար մեղավորներ մի փնտրեք, այդ մեղավորները մենք ենք, քանզի ուրանալով Աստուն և նրա պատվիրանները հայտնվել էինք դժողքում։ Եվ միանգամայն ճիշտ է, բնակալեզերի մի ողջ ոհմակ իրենց քաղաքական առաջնորդներին դարձրել էին Աստված, և իրական Աստուն փոխարինել մտածածին Աստծով, ու դժբախտաբար իրենց ստոր գոյությունը ընդգծելու համար ոչ միայն շարկում են Աստծո անունը, այլև կեղտոտ փողերով եկեղեցիներ էին կառուցում, սպանում էին, իրենց անձիդիրքն ավելի ընդգծելու համար։ Շնանում էին պղծելով հայի ընտանիքը, կողանում էին, զինվորին խրամատում թողնելով անզեն ու կիսասոված, պատժում էին ընդդիմախոսներին և սեփական բարեկեցության համար մարդկանց դարձնում տնաբեր։ Այսօր չունենալով մեղքի զգացման որևէ նշույլ, խոսում են արդարությունից։ Արդարությունը դարձավ անարժեք մի բան, երբ գողը, սպանողն ու շնացողը դարձան մեր երկրի էլիտան ուտերերը։ Եվ այո, չունենալով Աստծո նկատմամբ հավատք ու հարգանք, կործանեցին մեզ ու մեր երկիրը, եռաբլուրը ձեր ստոր գոյության աղաղակող ապացույցն է։ Հավատացեք Աստծուն, և մենք կհաղթենք։ ՊԵԿ պաշտոնյային կաշարք են տվել 300 արկղ ծխախոտն առանց հայտարարագրման արտահանելու համար, ձերբակալվել է 4 հոգի։ Ռադարը ԵՄԳ-ում է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված և Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի նախաքննության ընթացքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի աշխատակից ԱՀ-ն օժանդակել է ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող ԳԴ-ի, ՍԴ-ի և ԳԴ-ի կողմից ՊԵԿ պաշտոնատար անձին ապօրինի անգործության համար կաշարք տալ։ Մասնավորապես պարզվել է, որ ԱՀ-ն օժանդակել է կաշառքի դիմաց նշված անձանց կողմից առանց ակցիզային դրոշմանիշների շուրջ 300 արկղ ծխախոտն առանց հայտարարագրման, դրանք 8 տոննա երես պատման սալիկների քողի տակ մաքսային հսկողության շրջանցմամբ արտահանելու գործընթացին։ Հիշալ ապրանքներն ապօրինի ճանապարհով արտահանելու գործընթացը անխոչնդոտ իրականացնելու համար ԱՀ-ն ՊԵԿ մեկ այլ պաշտոնյայի փոխանցելու նպատակով վերնշված անձանցից պահանջել է առանձնապես խոշոր չափերի 6,100,350 ՀՀ դրամին համար արժեք 15,000 ԱՄՆ դոլար կաշարք, որից 1,626,760 ՀՀ դրամին համարժեք 4,000 ԱՄՆ դոլարը ստացել է 2022 թվականի հուլիսին։ Ըստ պայմանավորվածության, առանց ակցիզային դրոշմանիշների մաքսային հսկողությունից թաքցված ծխախոտով բեռնված բեռնատարը 2022 թվականի օգոստոսի 14-ին պետք է հատեր Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանը, սակայն հանցավորների կամքից անկախ հանգամանքներով նշված տրանսպորտային միջոցը չի հատել այն։ Հետագայում 2022 թվականի օգոստոսի 30-ին Բագրատաշենի մաքսակետում հիշյալ բեռնատարը Հայաստանի Հանրապետության ԱԱՑ և ՊԵԿ աշխատակիցների կողմից ենթարկվել է զննման, որի արդյունքում հայտնաբերվել է մաքսային հսկողությունից թաքցված 19,900 տուփ տարբեր տեսակի ծխախոտ։ 2022 թվականի նոյեմբերի 8-ին ԳԴ-ին, ՍԴ-ին և ԳԴ-ին մեղադրանքներ են ներկայացվել ՀՀ քրեական օրենսգրքի 436-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով, իսկ ԱՀ-ին ՀՀ քրեական օրենսգրքի 46-ից 436-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով։ Так. Зашли. Осмотр. Для помещика. Яйца в подарок. Все на месте, в общем, в принципе, вроде все нормально. В тумбочке ключи. Заберу. Здравствуйте.
Մինչ Փաշինյանի ու նրա տիտղոսակիր ընդդիմության ծիրում գործող մամուլն ու քաղաքագետները մորմոքվում են Սոչիում Պուտինն ուզում էր հայանպաստ կետեր մտցնել, բայց չկարողացավ, ռդն չի կարող ազդել Թուրքիայի ու Բաքվի վրա Կրեմլից իջեցված առաջադրանքի շրջանակում, հայտնի դարձավ Պուտինի նոր որոշման մասին։ Թուրքիայի ԶԼՄ-ները հայտնում են, որ Ռուսաստանը սկսել է Թուրքիայում ցորենի խոշոր պահեստներ փնտրել և նախատեսում է Թուրքիային վերածել ցորենի կենտրոնի։ Կան ամբողջ արտադրանքը Թուրքիայում պահելու և այստեղից տարածելու պլաններ, դա մեծ որոշում կլինի մեր երկրի համար։ Ավելի վաղ Պուտին Էրդողանին առաջարկել էր գազային հաբ ստեղծել Թուրքիայում և դեպի եվրոպա-ռուսական գազային հոսքերը վերաուղել Թուրքիայի միջոցով։ Թուրքիան ընդունել է առաջարկը, աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Այսպիսով Պուտինը Թուրքիայի տնօրինությանն է հանձնում Ռուսաստանի ռազմավարական երկու ոլորտները՝ էներգակիրներն ու ցորենը, մինչ այդ թուրքական ընկերություններն էին տվել Ռուսաստանի Դաշնությունից հեռացած արևմտյան ընկերությունների տեղերը։ Թուրքիան ներկայում Ռուսաստանի ներմուծման փոխարինման գլխավոր շահառուներից է, Մոսկվան Անկարայի միջոցով ձևավորում է գործ սխեմաներ պատժամիջոցները շրջանցելու նպատակով։ Պուտին Էրդողան պակտի շրջանակում այս առատ նվերները Թուրքիայի և անձամբ Էրդողանի միջազգային ու ներքին կշիռը մեծացնելու նպատակ ունեն։ Արևմուտքի դեմ Կրեմլի էներգետիկ ու մթերային շանտաժի շրջանակում ցորենի գործարքից մեկ օրով դուրս գալու և Թուրքիայի խնդրանքով կրկին միանալու օրերս բեմադրված թատրոնն այդ շարքից է։ Պուտինի շնորհած բացառիկ միջնորդի կարգավիճակի դիմաց Էրդողանը պարտավորվել է իրականացնել Արևմուտքին ու Ուկրաինային ռուսական պայմաններով հրադադար պարտադրելու և Արևմուտքի ու ՆԱՏՕ-ի միասնությունը պարակտելու գործառույթը, որքանով դա իրականություն կդառնա, այլ հարց է։ Պեմզաշենում հայտնաբերված կնոջը և նրա երեխաներին նախնական տվյալներով սպանել են, դիերը հայտնաբերվել են տան ննջասենյակում, armtimes.com-ը գրում է։ Այսօր Շիրակի մարզի Պեմզանշեն գյուղում հայտնաբերված կնոջ և նրա երեխաների դիերի վրա նախնական եզրակացությամբ առկային կտրող ծակող վնասվածքներ։ Այս մասին հայկական ժամանակին տեղեկացրեց ՇՄ դատախազ Գուրգեն Գրիգորյանը։ Դիերը ըստ դատախազի հայտնաբերվել են տան ննջասենյակում։ Դատախազի հանձնարարությամբ նախաձեռնվել է վարույթ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 155-րդ հոդվածի առաջին մասով և նույն հոդվածի երկրորդ մասի 5-րդ կետ։ Ավելի վաղ հայտնել էինք, որ արտակարգ և ողբերգական դեպք է տեղի ունեցել Շիրակի մարզի Արթիկ խոշորացված համայնքի Պեմզաշեն գյուղի տներից մեկում։ Տան բնակիչները չեն արձագանքել դռան թակոցներին, իրավապահների ներկայությամբ դուրը բացելուց հետո հատակին 3 դի է հայտնաբերվել՝ 31-ամյա ԶՄ-ի և նրա 12-ամյա դստեր ու 8-ամյա տղայի դիերը։ Արթիկի համայնքապետ Անանիկ Ոսկանյանը հայկական ժամանակի հետ զրույցում ասել էր, որ հանգիստ սովորական կյանքով ապրող ընտանիք էր, հայրն էլ համայնքապետի տեղեկություններով այս պահին արտագնա աշխատանքի է։ ԱՄՆ նախագահների մեծ մասում ավարտվել են ԱՄՆ նահանգների մեծ մասում ավարտվել է միջանկյալ ընտրությունների քվեարկությունը, որի ժամանակ ամերիկացիներն ամբողջությամբ վերընտրվել են ներկայացուցիչների պալատը, սենատի 1/3-ը, օրենսդիր մարմինները և շատ նախագահների նահանգապետերը։ Առաջին արդյունքներն արդեն հայտնի են, բայց այն առանցքային նահանգների արդյունքները, որոնք կարող են որոշել այս ընտրությունների ճակատագիրը, դեռ պարզ չէ։ Դատելով CBS հեռուստաընկերության կանխատեսումներից, ընտրությունների արդյունքում ներկայացուցիչների պալատը վերահսկողությունը կարող է անցնել հանրապետականներին։ Ներկայում կոնգրեսի երկու պալատներն էլ վերահսկվում են նախագահ Ջո Բայդենի դեմոկրատների կողմից։ Դեմոկրատներն այժմ ունեն 220 տեղ խորհրդարանում, հանրապետականները 212։ Մեծամասնություն ստանալու համար կուսակցությունը պետք է ունենա 218 մանդատ, այսինքն հանրապետականներին նախաձեռնությունը զավթելու համար պետք է այս ընտրություններում ստանալ ընդամենը 6 մանդատ։